Hakuna Matata. Aprilmishtanhok. Hakuna Matata. Aprilmishtanhok. Hakuna Matata. Ինչրաշկեսա դա նշանակում է ողջ կյանքի համար մեր կարկախոսնեսա ապրիլ միշտանհոգ Հակունա Մաթաթա Հակունա Մաթաթա Այո դա մեր կարկախոսը Իսկ ինչ է դա Ոչինչ անվնաս փիլիսոփայություն Գիտես մոգնիկ, այս երկու բառը լուծում են բոլոր խնդիրները Ճիշտ է, հիմա ուշադիր նայիր Պումբային Այսպիսով, երբ նա երիտասարդ վարաս էր Երբ ես երիտասարդ վարաս էի Հրաշալի է Շնորհակալություն Հասկացավ մեր խոզուկը այն ժամ վերջապես, որ Սավանան դատարկում է իր բույրը զգալով Ես գայուն եմ անչափ, չնայած հաստամաշկ եմ Եվ շատ վատ էր Երբ ընկերներս բարի փախչում էին Եվ նա ամոթ է Նա ամաչում է Անունս էի ուզում փոխել Անունը դի ինչ էր որ Եվ ես ուզված էի Վատ էիր զգում քեզ Ամեն անգամ երբ Միայն ոչ երեխաների ներկայությամբ Օ, կներեք Հակունա Մաթաթա Ապրիր միշտանով Հակունա Մաթաթա Ինչ էր աշկեսա Մեր կարկախոսն է սա Ապրիլ միշտանով Հակունա Մաթաթա Բարի գալուս մեր համեստ կացարան Դուք այստեղ եք ապրում Ապրում ենք այնտեղ որտեղ ուզում ենք Դու այնտեղ է որտեղ քեզ լավ ես զգում Շատ գեղեցիկ է Սովից մեռում եմ Ես հիմա մի ամբողջ զեբր կուտեի Այստեղ զեբրեր չկան Իսկ այդ քաղներ Գետաձիեր Ոչ Լսիր փոքրիկ, եթե մեզ հետ ես ապրելու, պետք է մեզ նման սնվես։ Հեյ, սա կարծես լավ վայր է մի քիչ թրթուր հայթայթելու համար։ Ինչ է սա։ Թրթուր։ Չես տեսնում ինչ է։ Ահ, զզվելի է։ Թրթրամսի համունի։ Լպրծուն է, բայց հագեցնող։ Սա հազվադեպ դելիկատես է։ Շատ համեղ է։ Կծու է եւ խրթխրթան։ Փոքրիկ, գոլը փորձի։ Հավատա փոքրիկ, կյանքն այստեղ հիանալի է։ Ոչ կարոն կա, ոչ պատասխանատվություն։ Ու, այս մեկը հյութալի տեսք ունի։ Եվ ամենակարևորը այստեղ անհոգ կապրես։ Դե, փոքրիկ։ Դե լավ, Հակունա Մաթաթա։ Լպրծուն է, բայց հագեցնող։ Ճիշտ այդպես։ Նշանակում է, պետք է ապրել անհոգ Մեր կարկախոսն է սա, ապրիր միշտանհոգ Հակունա Մաթաթա Հակունա Մաթաթա Հակունա Մաթաթա Հակունա Մաթաթա